Սիրելիներս, բարև ձեզ։ Ես ձեզ հիմա ցույց եմ տալիս, այո, բոլորի շատ հայտնի մի ջրվեժ, որը միշտ սովորաբար ցերեկային ժամերին ենք նկարում։ Երբեմն մթնշաղին, բայց ոչ այսպես մութ, ինչպես այս բանը։ Սակայն սա էլ իր հետաքրքրությունն ունի։ Ջրվեժը շատ խորհրդավոր է այս բանին։ Շատ, ձայնը շատ է հանգստացնում։ Լրիվ հոգնակությունը։ Այո։ Եվ ոնց որ բարձր լինի, այսինքն մազերը։ Հրաշք։ Բերկրի ջրվեժն այս ժամին ոչ ոք չէր տեսել, մթության մեջ։ Ձայնը վայելեք։ Տերիտորիայի վասկուրականն է։ Հա, Արբերանի նահանգն է այս։ Ինչի նահանգ է։ Արբերան, վասկուրական Արբերան։ Իջնենք, ուզում եք ներքև իջնեք, թե չէ։ Բերկրի ջրվեժը չի։ Բերկրի, այո։ Փորձենք։ Ժողովուրդ ո՞նց ենք։ Շատ լավ։ Անջատված։ Անջատված, այո, լավ էր անջատվածը։ Գոհար ո՞նց ենք։ Հրաշալի։ Փորձեմ իջնել։ Նայեք ինչ լավ։ Մթության մեջ հետաքրքիր է։ Սա շատ հետաքրքիր է, միշտ առավոտյան ժամերին, կեսօրին, իսկ հիմա վայելենք այս ժամին։ Սրանց հաճելի բան։ Մոտենում եմ ավելի։ Կամ այստեղ անց կա։ Ախ, այ քեզ բան, հրաշք։ Այո, Մարիա ջան, հրաշք։ Չեք պատկերացնի մա ինչ հետաքրքիր է մթության մեջ։ Նայեք, ճոճվող կամուրջը։ Շուրջը մութ։ Թեև այստեղ սրճարանի լույսերը կան, բայց այնուան, սրճարանն էլ բաց է, բայց այստեղ հենվել այս բազրիկներին ու նայել ջրվեժին։ Да, Կրիստինա, красота։ Շատ գեղեցիկ է։ Լավ, սիրելի հայեր, այսքանով սահմանափակվեմ, կարևոր է այս ժամին էլ Բերկրի ջրվեժը տեսակ։ Տեսել եք վաղ առավոտյան, լուսաբացին, ժամը 7-ի կողմերը, տեսել եք կեսօրին, տեսել եք երեկոյան, մթնշաղին, բայց գիշերը մթության մեջ կատարյալ դեռ չէիք տեսել, դրա համար որոշեցի անպայման ձեզ ցույց տալ։ Երևի այսքանով մեր օրը այսօր հագենք, այսպես ասեմ, որովհետև շատ գերհագեցած օր ենք ունեցել։ Թեև դեռ մենք խմիչք ունենք, հյուրանոցում հավանաբար նստելու ենք, ուրախանանք, բայց ինչևէ։
Բերկրի ջրվեժը, ձայնը այսինչ մոգական է, կանգնես ու ժամերով լսես։ Նյարդային համակարգը ամբողջովին հանգստանում է։ Դե լավ, շնորհակալ եմ։ Բարև ձեզ Սամվել Մարիա ջան, մենք էլ ենք շնորհակալ։ Արմինե ջան, նայ Բերկրի ջրվեժը այս ժամին։ Ինչ սիրուն է։ Շնորհակալ ենք Կրիստինա ջան, համեցեք, սիրով։ Կգաք, կճանաչենք միմյանց։ Մերսի Ռուբեն ջան։ Ձեզ էլ բոլորիդ բարի գիշեր։ Աշտան առաջին օրը մենք շատ գեղեցիկ սկսեցինք, շատ գեղեցիկ էլ ավարտեցինք։ Տարոն աշխարհից հասանք վասպուրական աշխարհ, գյուղերում եղանք, Մանալրջում, Աղթամարում, խոսքով։ Դեռ պետք է Բայազեդ գնանք և վերջին կանգառը այստեղ էր, Բերկրի ջրվեժի մոտ։ Ցուրտ չէ, ցուրտ չի, հրաշալի եղանակ է։ Անգամ վերևը սրճարանը բաց է, հիմա կարող է բաց հոգի այդ տարածքում նստենք, անպայման թեյ խմենք, որտև շտապելու բան չունենք։ Ջրի ձայնի ներքո։ Դե բարի գիշեր բոլորիդ, վաղն էլ բոլորիդ հաճելի աշխատանքային շաբաթ։ Մանավանդ նրանց, ովքեր դպրոցում են սովորում, բուհում են սովորում, նոր ուսումնական տարի է սկսվում։ Շնորհակալ եմ, լավ մնացեք, շատ շնորհակալ եմ բոլորիցս, բարի գիշեր եմ մաղթում։